Մեզ քաչ հայտնի այսպես կոչված տրիպը, ինչը որ մեր բարձրագույն իշխանությունը հայտարարում է կյանքում ամենամեծ ձեռքբերումը, նախաստորագրվել է Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի նախագահի ու ԱՄՆ նախագահների միջև նախաստորագրված փաստաթուղթ արդեն գոյություն ունի։ Օրերս անակնկալ այցով Հայաստան եկավ Ամերիկայի պետքարտուղարը ու տրիպի փաստաթղթի վերաբերյալ որոշակի մեկ այլ ինչ-որ փաստաթղթի նախաստորագրում տեղի ունեցավ օդանավակայանում, որը որ ամբողջությամբ սենց անհայտ է թե ինչ փաստաթղթի մասին էր խոսքը, ինչ տեքստի մասին էր խոսքը, ինչ տեղի ունեցավ, իսկ ասուլիսի ժամանակ Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող մարդը, Հայաստանի Հանրապետության վարչապետը, լրագրողը հարցնում է. արդյոք դուք տեղյակ եք, արդյոք պլանավորած էր ԱՄՆ պետքարտուղարի այցը Հայաստան, ի պատասխան Հայաստանի վարչապետը ասում է. դա պլանավորած չէր, մենք չգիտեինք նման այցի մասին, մեզ տեղեկացրել են վերջին վայրկյանին, կար որոշակի հարց ճշգրտելու փաստաթղթի տեքստը, որը որ ճշգրտվել է ու մեզ տեղեկացրել են, որ պետք է ստորագրել։ Այսինքն նշանակում է, որ եռակողմ փաստաթղթի մի կողմը առնվազն Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող մարդուն առհասարակ բանի տեղ չեն դնում ու նրա հետ աշխատանքներ չի տարվում, այդ աշխատանքային խումբը նրան որպես կողմ գործընկեր չի ընկալում։ Ինչ-որ մարդիկ իրիսկ խոսքերով քննարկել են ինչ-որ տեքստ, համաձայնեցրել են, թե ովքեր են այդ մարդիկ, թե որտեղ է քննարկվել ու վերջում իրանց հրամցրել են մի փաստաթուղթ, որի տակ նրանք դրել են ստորագրություն։ Առանց հաշվի առնելու, որ այդտեղ կա կողմ, ով որ տրամաբանականը պետք է այդ տեքստի վրա այդ թվում նաև աշխատել, ունենար առարկություններ կամ տար համաձայնություն, դուրս է գալիս, որ ինչ-որ մարդիկ, ինչ-որ տեքստ են հորինում, որը որ բնականաբար մենք առայժմ չգիտենք դա իրավական ինչ հիմքեր ունի, դա ապագայում մեր պետությանը ուր է տանելու ու ինչի տակ ենք մենք ստորագրում, սրանց ասում են, որ ահա փաստաթուղթը տեքստը համաձայնեցված է, ձեզանից մնում է ընդամենը մի հատ ստորագրություն։ Ավելի ստոր, ավելի վատ իշխանություն երևի աշխարհում այսօր դժվար թե կարելի է գտնել մի պետություն, որի քաղաքական իշխանությունը նախագահի կամ վարչապետի գլխավորությամբ այսպիսի իրավիճակում գտնեն։ Սրանք ոչ մի պետության հետ չունեն գործընկերային հարաբերություններ։ Սրանց ոչ ոք լուրջ չի վերաբերվում։ Սրանց ոչ ոք չի հարցնում։ Սրանց ամեն ինչը հրամցվում է ու թելադրվում։ Իրանց տվել են մի հատ կնիկ, ու ասել են ինչ դեմ կտանք դակեք, ու սրանք դա լավագույնս անում են։ Ինչ պետք է անեն էլ սրանք, որ վերջի վերջո մեր հասարակությունը մի օր քնից արթնանա ու հասկանա, որ անկախ իր կամքից իր տունը իր ձեռքից խլում են, իր հողը իր ոտքերի տակից քաշում են, իրան իր կամքից հակառակ դարձնում են թափառական։ Վառ օրինակը մենք չունենք այսօր արդեն Արցախ։
արցախահայությանը բռնի տեղահանել են, նրանց չեն էլ տվել հնարավորություն մտածելու, ապրելու տեղ, ուզում են ապրեն, այդ մարդկանց բռնի տեղահանել են, դա փաստ է։ Հիմա այսօր նույնը կատարվում է Հայաստանի հետ, իսկ դա ժամանակի ու օրերի խնդիր է, եթե մեր հասարակության ճնշող մեծամասնությունը չկանգնի ու տեր չկանգնի իր ինքնությանը, իր ազգին ու իր պետությանը, իրան առանց հարցնելու իր պետությունը իր ձեռքից կվերցնեն։ Մենք մեր պետությունը այսօր քաղաքականության մեջ, արտաքին հարաբերություններում նրան նորից եմ կրկնում, որպես գործընկեր պետության հաշվի չեն առնում, ոչ ոք սրանց հետ չի նստում նույն սեղանի շուրջ ու հարց քննարկում, կարծիք հարցնում, սրանց ամեն ինչ թելադրում է, սրանց սիրած բանն է դա, որ պետք է լինի մի հատ ձյաձյա իրանց ձեռքից բռնի ու իրանց ուղեկցի ինչ-որ տեղ, ասի այս ինչը դու պիտի անես, սրանք դա անելու են։ Ինչ պիտի անեն այս մարդիկ, որ մեր հասարակության ճնշող մեծամասնությունը հասկանա ու տեր կանգնի այդ ամենին։ Սրանք ունեն իրանց համախոհները, դա փաստ է։ Բոլոր երկրներում էլ, բոլոր հասարակություններում կա հասարակության մեջ մի զանգված, ով որ բութ է, անտաղանդ է, չգիտեմ, աբիժնիկ է, մի խոսքով կան բոլոր հասարակություններում, մեր հասարակության մեջ, ցավոք սրտի, մեր 3 միլիոն բնակչության մեջ սրանք համեմատաբար մեծ թիվ են կազմում, բայց ոչ մեծամասնություն։ Սրա համար մեծամասնությունը պետք է վերջի վերջո չհամակերպվի այս իրողության ու իրականության հետ։ Այդ համակերպողները, այդ ոչ մի բանով չզբաղվողները, այդ քաղաքականությամբ չեմ զբաղվում ասողները հերթով, կարգով, առանց իրանց կամքը հաշվի առնելու, նրանց ստորացնելու են ու դենն է տեն աղբամանը, բնականաբար, եթե դու քեզ տեր չես կարողանում կանգնել, քեզ հետ կվարվեն ընենց, ոնց որ կուզեն, վերջի վերջո կարելի է սա ըմբռնել, հասկանալ ու տեր կանգնել, թե չէ, այ ամբողջ հարցը սրա մեջ է։